Ուրեմն տեսեք, ասում եք տրանսպորտը բարեփոխել եք, բայց խնդիրները շարունակվում են։ Ես հիմա մի բանի մասին կխոսեմ, ու երկու ավելի ճիշտ խնդրի մասին, որը իր հետևից բերում է հաջորդիվ խնդիրները։ Ուրեմն տրանսպորտը եթե բարեփոխել եք, վարորդներին դասընթացներ, վարվելակերպի հետ կապված, մարդկային շփումների հետ կապված որոշակի թրեյնինգներ անցկացնում եք, թե չէ, կամ ընդհանրապես իրանց վարելու հետ կապված, ոնց մեքենա վարեն, կանգառներում ոնց կանգ առանեն, ինչի համար եմ ասում, որովհետև իրանց կանգառներում կանգնելու պատճառով կամ սխալ կանգնելու պատճառով կարող են առաջանալ խցանումներ, այսինքն կանգառից դուրս կանգնեն, դա ի նկատի ունեմ, կանգնեն կանգառում երկրորդ գիծ օրինակի համար ու կանգառում առաջանա խցանումներ կանգառի սահմաններում։ Արդյոք այդ մարդկանց ասում է, որ չի կարելի կանգառից դուրս կանգառ անել, թեկուզ կանգառից առաջ ու հետո, կամ կանգառում ուղղակի երկրորդ գիծ։